Սանվիցից 62% զեղջ հազարանոցի համար մինչև հուլիսի 16։ Արաջինի լրատվության լրատվական Ժամետ Աղաբարու Մարտուր Աղաբեկյանն է բարև ձեզ։ Բաժանորդագրվեք Արաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքերին դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից անաչարտային գაკտվություն ստանալու համար իսկեք մեր հաղորդումներով եւ լուրերի թողարկումներով։ Ունისი 4-ին Ադրբեջանի զինված ուժերը Շապմանգածի կենտրոնական եւ Հյուսիսարևելյան ուղությամբ խախտել են հրադադարը՝ Կիրառելով հրաձգային զենք։ Այսօր եւս ժամը 10:45-ից 11-ի հատվածում Ադրբեջանի զինուժը Շապմանգածի արևելյան եւ հարաֆ արևմտյան ուղությամբ խախտել է հրադադարը՝ Կիրառելով հրաձգային զենք։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Ժամը 13-ի դրությամբ իրավիճակը Շապմանգածում հարաբերականորեն կայուն է։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է ադրբեջանական հերթական հաղորդագրությունը թե իբր հունիսի 4-ին ժամը 18:25-ին Հայաստանի զինված ուժերի ճորաбаժանումները կարաքեն բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ չհամապատասխանում իրականությանը Ռուսական պետական տասգործակալությունը քեղաթյուրել է Հայաստանի վարչապետի Թուրքիա այսի մասին տեղեկությունը ըմբննելով թե Թուրքիայի նախագահը երտակալության օրը չի դիմել Նիկոլ Փաշինյանին երբ թվարկել է երտակալության մասնակցող պետությունների եւ կառավարությունների ղեկավարների անունները։ Քադիր Կամիլ Մուհամմեդե Էրմենիստան Բաշբականը Նիկոլ Փաշինյանը Սվատինի Կրαλλույի Բաշբականը Սպո Դալամինիե Ղրդիստան ղարբականը Ռուսաստանի եւ Ադրբեջանի փող ղարչապետների հետ հանդիպմանը փոխանցվում է ձերք ելված մաքսային եւ սահմանային վերահսկողության ոլորտում քայլեր ձեռնարկելու վերաբերյալ։ Փող ղարչապետ Մհեր Գրիգորյանի դրասենյակի փոխանցումը ձերք է ելված ընդհանուր փոխանցում՝ երասք Ջուլֆա Մեղրի Հորադիզ երթուղով երկաթուղային հաղորդակցության վերականգնման եւ գազմագետման ուղությամբ կոնկրետ քայլերի հարցում։ Դրանք վերաբերում են մաքսային եւ սահմանային հսկողության գործընթացներին։ Արդգորս նախարար Արարատ Միրզոյանը ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղนิստում հայտարարել է, թե հայաստանի իշխանությունները Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կոգմից իրենց ապագայի շուրջ բանակցելու մանդատ չեն ստացել։ Աստ նախարարի կարգավիճակի շուրջ չեն բանակցում։ Մենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կոգմից մանդատ չենք ստացել իրենց ապագան բանակցելու, և ըստ այդմ մենք այդ ինչպես ասացիք, մենք իրանք չունենք որոշել նրանց կարգավիճակը, մենք այդպեսի հավակնություն էլ չենք ներկայացնում եւ չենք էլ փորձում այդպիսի բան անել։ Միակ բանը, որ մենք փորձում ենք ապահովել Հայաստան-Ադրբեջան արկղավորման գործընթացում, դա հետևյալն է եւ սա էլ մենք բազմիցս, բազմիցս հնարավորակավ ասել ենք։ Մենք համարում ենք, որ այդ արկղավորումը իրատեսական չի կարող լինել, ամբողջական չի կարող լինել երկարատև տևական կայուն չի կարող լինել, եթե այդ արկառիման շրջանակներում չստեղծվும் մի հարթակ, մի երկխոսության մեխանիզմ, որտեղ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը եւ պաշտոնական Բաքուն կարող են երկխոսել, քննարկել, բանակցել բոլոր այն հարցերի շուրջ, որը հետ որոնք հետաքցրում են եւ կարեւոր են Լեռնային ժողովուրդը, Ղարաբաղի ժողովրդի համար, նրանց ապագայի համար։ Սակայն կրկնում եմ, մենք ոչ ցարքավիճակի շուրջ ենք բանակցում եւ այդպիսի հավակնություն են ունենք ոչ էլ ոչ էլ որովեայլ բան։ Բայց կրկնում եմ, բազմիցս ասել են, որ պիսի կարքավորումը, խաղացյունը, եթե այն հնարավոր լինի հաստատել, լինի աշխատող, լինի կայուն, երկարադեպ, պետք է որ արկա խնդիրները հաստիագրվեն, իսկ այդ խնդիրները կան որևէ մեկ աշխարհում չի կարող շղտել, որ Լեռնային Ղարաբաղի ժորթի անվտանգության վիրավորանքների հետ կապված կան բազմաթիվ բաց հարցեր՝ բլոկադան, դրա մասին վկայում 라չինի Միջանցքի ապորինի արկելա փակումը, գազի էլեկտրոնային էներգիայի խափանումները մատակարման, բազմաթիվ հարցեր, ասենք բոլորը գիտենք ինչպեսի դավիճակա Լեռնային Ղարաբաղում։ Այդ հարցերը պետքա քննարկվեն եւ հստակ գրվեն ոչ մեր կողմից, Լեռնային Ղարաբաղի ժորթի կողմից, Լեռնային Ղարաբաղի ընտրված մարմինների եւ լազոր ինստիտուտների կողմից արդգործնախարարը նաեւ հայտարարել է թե Թուրքիայի կողմից նախապայմաններ երբևէ չեն առաջադրվել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կառկավորման գործընթացի համար երկու կողմերն էլ բազմիցս հայտարարել են եւ ընդգծել որ նախապայմաններ չկան եւ նպատակը հարաբերությունների վերջնական կառկավորումն է ասել է միրզոյանը Քնչական կոմիտեն քրյական գործը հարուցել Երևանի գինու օրեր փառատոնի ժամանակ ոստիկանի կողմից քաղաքում հարվածելու քաղաքացուն հարվածելու փաստով։ Համացանցում տարած ող տեսանյութում երևում է, թե ինչպես է ոստիկանի հարվածից ելիտասարտն ընկնում։ Ոստիկանությունում նշանակվել է ցառայողական քննություն, ոստիկանի ցառայողական լիազորությունները ժամանակավորապես դադարեցվել են։

Հետքը կոռուպցիոն նոր դեպք է բացահայտել։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի օրոք ազգային անվտանգության ծառայության տնորինի պաշտոնը զբաղեցրած գեներալ Կարլոս Պետրոսյանը սեփականաշնորրել է հաստanak զբոսայգու 6900 քառակուսի մետր տարածքը։ Երևանի քաղաքապետարանում 2022-ին աճուր դեկայացել։ 1.368.000 դրամ գնահատված հողամասը վարձակալելու առաջար կարել են Միքանի անձին, սակայն քաղաքապետարանն այն տվել է ամենացածր արժեքը վճարող Վարազդատ Պետրոսյանին։ Հաջորդ տարի այն վաճառվել է գնորդին Ոρνել 2011 թվականին հողամասը փոխանցել է ԱԱԾ-ի ղեկին տնորեն Կարլոս Պետրոսյանիկը նոճը Իրինա Պետրոսյանին։ Տարիներ անց այդ հողամասի կողքին 2000 քառակուսի մետր հող է գնել ճարտարագիտական դատարանի ղեկին նախագահ Գագիկ Խարությունյանի Որթին։ Նախորդ տարի երկու հողամասն էլ գնել է Ռուսաստանաբնակ հայ գործարար Ռուբեն Գրիգորյանը և ցանկանում է կառուցապատել։ Դդ դեպի արևմուտք չվերտներ իրականացնելis Թուրքիայի օթային տարածքով թռչել նանհնար է ստեղծված աշխարհակահաղաղական իրավիճակի պատճառով ինչը ճնշում է ավիաներության գործունեության վրա։ Այս մասին այսօր լրակողների հետ հանդիպմանը ասել է FlyOne Armenia ավիաներության տնօրենների խորհրդի նախագահ Արամ Անանյանը։ Նա հիշեցրել է, որ թուրքական ավիացիոն իշխանությունները չեղարկել են հայկական ավիաներությունների իրենց օթային տարածքով դեպի Եվրոպա թռիճքների թույլտվությունը։ Ֆինանսների նախարար Վահե Հովանեսյանն ազգային ժողովում հայտնել է, թե շուտով կհայտարարվի Հյուսիս Հարավ ավտոճանապարհի 4-րդ տրանշի Սիսյան-Քաջարան հատվացի մրցույթը։ Նա հույս է հայտնել, որ մրցույթը հնարավոր կլինի այս տարի ամփոփել։ Նախարարի խոսքով հաղթողին հայտարարելուց հետո՝ մյուս տարվա գարնանից պետք է forcements սկսել շին աշխատանքները։ Նրա խոսքով որոշ ուսումնասիրություններից հետո չնախատեսված հարցեր են առաջացել երկրաբանական հավալյալ աշխատանք անելու անդրաժեշտություն կամ եւ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից Թուրքիայի նախագահ Էրդողան արմատապես փոխել է կառավարության կազմը։ Թուրքիայի նոր արգորս նախարարը Հաքան Ֆիդանն նախարա է, պաշտպանության նախարարը՝ Յաշար Գյուլերը։ Նշենք, Ֆիդանը Թուրքիա ազգային հետախուզության ղեկավարն է, իսկ Գյուլերը՝ զինված ուժերի գլխավոր штаби պետը։ Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչությունը 2014-ից ղեկավարում է Մևլութ Ճավուշօղլունն, նա անտրվել է խորհրդարանի падգամավոր։ Ադրբեջանի արտգործնախարարությունը հակադարձել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին, նա նշել էր, թե Քիշնևում առնվազն սահմանազատման հարցում եւ 1975 թվականի Քարտեզի մասով որոշակի առաջընթաց ունենք։ Ադրբեջանի արտգործնախարարությունը պնդում է, թե Պրահայի եւ Սոչիի հանդիպումներում որևէ Քարտեզի հիման վրա սահմանազատման շուրջ պայմանավորվածություն չեր քի ել։ Հայկական կողմի համար ավելի օգտակար կլիներ սահմանազատման աշխատանքներ սկսելը, քան 1975 թվականի Քարտեզը պնդելը շել է պաշտոնական բաքում Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարների հաջորդ հանդիպումը կկայանա Հուլիսին Վաշինգտոնում Ադրբեջանի արտգործնախարար Ջեհի հուն Բայրամովը հայտնել է թե Հայաստանի հետ քաղաղության պայմանագրի ստորագրումն առ խուսափելի է Ադրբեջանի արտգործնախարարի խոսքով քաղաղության պայմանագրի մասով կողմերի միջև կան չհամաձայնեցված կետեր ուստի բանակցությունները կշարունակվեն ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենเบերգը Անկարայում ասել է, որ Շվեդիան կատարել է դաշինքին անդամակցելու հարցով standsnaz բոլոր պարտավորությունները։ Էրդողանի հետ հանդիպմանը պայմանավորվածությունը ձեռք բերվել, որ Շվեդիայի հարցով մշտական համատեղ հանձնաժողովի հաճորդ նիստը տեղի կունենա հունիսի 12-ին։ Ղրգստանի հատուկ ծառայություններին հաջողվել է կանխել երկրի տարածքում ծраգրվող պետական հեղաշրջման փորձը։ Այսօր Վաղարավոտյան Մայրաքաղաք Բիշկեկում յենթադրյալ հեղաշրջման մասնակիցների զանգվածային ձերբակալություններ են եղել։ Իշխանությունը բռնի ուժով յուրացնելու մեջ կասկածվող անձանց ինքնությունը առայժմ չի բացահայտվում։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ճոբայդենը ստորագրել է պետական պարկի վերին թույլատրելի սահմանը առաստաղը բարձրացնելու մասին օրենքը։ Պետական պարկի սահմանաչափը, որը ներկայում կազմում է 31.4 միլիարդ դոլար, բարձրացվել էր հունվարին։ Ուկրաինայի ազգային անվտանգության եւ պաշտպանության խորհրդի քարտուղար Ալեքսեյ Դանիլովն ասել է, որ ուկրաինացի զինվորականների մարտավարությունն անընդհատ փոխվում է եւ նրանքը սկսեն գործել, երբ գահակահարցակման համար լավագույն ժամանակը։ Ավելիվաղ ուկրաինայի նախագահն ասել էր, որ զինված ուժերը պատրաստ են ռազմական գործողությունների, սակայն իր համար դժվար է նշել հակահարցակման ժամկետը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, թե Ուկրաինան հունիսի 4-ի առավոտյան լայնածավալ հարձակում է սկսել 5 շրջաններում։ Ռուսները պնդում են, թե Ուկրաինական բանակը չի կարողացել հասնել իր նպատակին։ Ուկրաինական ուժերը շարունակում են առաջ շարժվել Բախմուտի ուղությամբ։ Telegram-ում գրել է Ուկրաինայից համակային զորքերի հրամանատար Ալեքսանդր Սիսկին, որ նրա խոսքով իր ենթակայության զորաբաժանումները հաջողությամ ոչնչացրել են քաղաքի մերձակայքում գտնվող ռուսական մարտական դիրքերից մի քանիսը։ Ես պայմանին ինձ եմ հացել իմ ղորց ընկեր Գոհար Հայրապետյանը, Գոհար Կրկին Ողճույն։ Ես ուզում եմ անդրադառնանք Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությանը, Փաստորեն Պաշտոնական Բաքուն հակադարձել է մեր անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հայտարարությանը, թե Քիշնևում առնվազն սահմանազատման հարցում եւ 1975 թվականի Կարտեզի մասով որոշակի առաջընթաց ունենք, արտգործնախարարությունը Բաքվի ասում է, որ նման պայմանավորվածություն չի եղել։ Մեր անվտանգության խորհրդի քարտուղարը նշել է, որ առաջընթաց ունենք ու չի նշել, որ մենք ունենք որchnակ անպայմանավորվածություն, անհասկանալի է Բաքվի արտաքին գերատեսչությունը, որովհետև նաև ես ոм հիշեցնալ, որ համատեղ ասուլիսից հետո Ժան-Միշելը երբ հայտարարեց, որ որոշակի համաձայնություն են ձեռք բերվել ու վստակ թվեր ներկայացրեց տարածքային ամողջականության վերաբերալ թե Հայաստանի թե Ադրբեջանի, դրանից հետո Ադրբեջանը եւ պաշտոնական Բաքուն որովե հերքում ճարեց։ Այեթե դու նաև ամնաբարձր եվրոպական ճանապարհի հայտարարությունը չէս հերքում, իսկ հետո այսպիսի անպատակ սան խորթի քարտուղարի հայտարությունից որը Աստեյցյան ասում այո, է, այո, որոշակի առաջթաց կա, բայց պայմանավորվածություն չի ձեռք բերվել։ Որնակում է ինչի վրա էս դու աշխատում։ դու քո ներքին լսարանի համար էս արդյոք աշխատում, ինչի համար էս աշխատում։ Ու առաջին դեպքը, որի դեպքում ուսում շատերն են բազմիցս հայկական կողմը հայտարարում են, որ Ադրբեջանը չի ողում պայմանավորվածությունները։ Նիկոլ Փաշինյանն ավելի այդ մասին ասաց, հայտարել է ողորթայում նախնական համաձայնություններ ձեռք բերվել, որ դիտորդները պետք է լինեն Հայաստանի ու Ադրբեջանի սահմանի երկու կողմից երկայնքով բัท հետագայում դա խախտվել է ու ամեն անգամ այդպես ականատես ենք լինում որ ինչ որ մի բան պայմանավորվածություն են լինում հայտարարվում հետո ադրբեջանական կողմը դետ է քաշվում ու ա, սա եւս մեկ անգամ հաստում է այն հանգամանքը որ թեկուս երբանթ հատ խոսվում է բաքու-Ստեփանակերտ երկխոսության մասին պորտը դիր պետք է լինեն միջազգային մեխանիզմներ որտեղ հակառակ პარագայը մենք տեսնում ենք ադրբեջանական կող, կողմը որով է կառուցողական մոտեցում չի ցուցաբերում եւ շատ հագից հաշվի առնելով աշխարհական իրավիճակը գնում է պայմանավորվածությունների խախտման ու նաեւ այս մասով ես չեմ կիսում այն տեսակետը երբ ասում են ադրբեջանը շտապում է ադրբեջանը եւս ուզում է խաղցուն ադրբեջանը չի ուզում այս բանին համեն այնտեղպես որտեղ իրեն ներկայ իրավիճակը ավելի զարգնտու է սկս call-ս այն իրավիճակում ինքը առաջ է տանում մի օրակարգ կարողո՞ւմ եմ այստեղից մի բամպոկել ընդեղից մի բամպոկել ու հստակ բանավարացությունների դեպքում դա ադրբեջանի շահերից չի բխում։ Կա՞ այսպիսի ռիսկորս մի մասը բնդում է որ ադրբեջանը ուզում է շահագրգռված է խաղաց համ աշխատողական կենտրոնների ճշմարտներքում, յուսը ասում է որ ոչ նայ դե, Արտուրս նախարարը Ադրբեջանին նշել է որ անխուսափելի է խաղաղության պայմանագրի կնքումը Անկարայում եւս կարծրույց են ունեցել Հայաստանի վարչապետն ու Ադրբեջանի նախագահը բայց դրան դրանից հետո մի քանի ժամ անց ընդհանեն Ադրբեջանի զինված ուժերը քրքին ամենատարբեր դերերում խախտում է հերադաթարը շնորհակալություն Արտուր Հարգելի ռուսائطողներ, զրուցում եմ իմ ցօրց ընկեր Գուար Հայրապեդյանի հետ, այս պահին ընդանում է վարչապետի ոչ ուաշնոփաշինի և հզովածին ծարայոգի մոժ գրոսով դատական իստի առաջադիմումը հետևել։